Երևանում բացվել է 44-օրյա պատերազմում նահատակված հրետանավոր Ալբերտ Հովհաննիսյանի թանգարանը։ Թանգարանը բացվել է Ալբերտի ծննդյան օրը՝ սեպտեմբերի 15-ին։ Արցախի հերոսը կդառնար 24 տարեկան։ Տուն-թանգարանի հասցեն է՝ Վարշավյան փողոց, տուն 15։ Փակ է լինելու երկուշաբթի և կիրակի օրերին, իսկ մյուս օրերին կգործի 11-ից 18:00 ընկած ժամանակահատվածում։ Ալբերտ Հովհաննիսյանը ծնվել է 2001 թվականի սեպտեմբերի 15-ին Երևան քաղաքում։ 2004-ից 2007 թվականներին հաճախել է Քանաքեռ-Զեյթուն համայնքի թիվ 5 մանկապարտեզ, 2006-ից 2012 թվականներին հաճախել է Արաբկիր մարզադպրոց և զբաղվել դուքենդո կարատեով։ Արժանացել է սև ու կարմիր գոտիների։ 2007-ից 2012 թվականներին սովորել է Երևանի Հակոբ Պարոնյանի անվան թիվ 59 հիմնական դպրոցում։ 2012-ից 2015 թվականներին սովորել է Քվանտ վարժարանում։ 2015-ից 16 թվականներին սովորել է Լև Տոլստոյի անվան թիվ 128 դպրոցում։ 2016-ից 2018 թվականներին Հերացու անվան ավագ դպրոցում։ 2018 թվականին ավագ դպրոցին զուգահեռ սովորել է Հայ-ռուսական համալսարանի նախապատրաստական կուրսում։ 2019 թվականին ընդունվել է նույն համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետ։ 2020 թվականի հունվարի 13-ին զորակոչվել է հայկական բանակ։ Եղել է կրտսեր սերժանտ։ Արժանացել է երկու շքանշանի՝ Պաշտպանության նախարարության հրետանու երրորդ դասային կարգի մասնագետի և հրետանավորի։ Զոհվել է 44-օրյա պատերազմի առաջին օրերին, հուղարկավորվել է Եռաբլուր զինվորական պանթեոնում։